դատարանի համար պարզ էին, հետազոտվել էին, այդ հարցերի պատասխանները մարութին ուտերում մշտապես եղել են կամ հնդացած դատականության ընթացքում են ի հայտ եկել դրանց պատասխանները, որպես այդպիսին փորձագետները վերստին պահանջում էին այդ հարցերի պատասխանները, ըստ այդմ դատարանը շատ ճիշտ մեկնաբանություն կատարեց, որ եթե այդպես է, ապա ես ինքս կարող եմ գնահատել, թե առկա իրավական նորմերի պայմաններում ինչ վերդիկտ կայացնեմ։ Ինչ մնում է Վարդերի պաշտպանի բերած օրինակին, ապա ուղիղ հակառակը ՉՏՊ-ներով ոչ միշտ եւ շատ հաճախ որևէ փորձակնություն չենք նշանակում, որովհետեւ կոնկրետ անձի կողմից կոնկրետ հաստատական տվյալների հայտնելու պարագայում ինքներս կարող են ասել, թե որ կանոնն է խախտել եւ քրեական դատարանության օրենսգրքի համապատասխան հոդվածը ճանապարհատրանսպորտային պատահարի դեպքով փորձակնության նշանակման պարտադիր հիմք չի նախատեսում ի տարբերություն օրինակ մարմնական վնասվածքի ծառայության աստիճանի։ Ինչ մնում է պարոն գեներալ լեյտենանտին հարցակնելու միջնորդությանը, ապա եթե ես չեմ սխալվում, մենք սույն թվականի հունվարի 14-ին արդեն իսկ հետազոտելով բոլոր ապացույցները անցել ենք լրացման փուլ, հետազոտման ենթակա ապացույցների ծավալը լրացնելու եւ ծավալը լրացնելու միջնորդությունները երկու կողմերս էլ կատարել են, դատարանը մասնակի բավարարել է, ծավալի մեջ ներառված բոլոր անձինք հարցակնվել են եւ եթե նախորդ դատական նիստին պաշտպանության կողմը ցուցմունք տալու ցանկություն չհայտներ, ապա մենք որպես այդպիսի պետք է ավարտենք դատականությունը։ Այս պայմաններում գտնում եմ, որ արդեն իսկ ժամանակավոր է պետք միջնորդությունը եւ դատարանը չի կարող այն բավարարել։ Ես միանում համակարգին պրոժան դատարան նշեմ, որ փորձակնությունը դա պարտադիր պայման չէ, պես արգելի գործընկերը նշեց, գերադատարական գործերով փորձակնության բազման պարտադիր հանրամատներով դա արտացոլած չէ, առավել ևս այս գործի վերաբերելի են հարցերի ծավալը, որոնք պետք է փորձակնության Արգելի դատարան, ես էլ եմ մենք ենք միանում դատախազում, բայց ուզում եմ նաև ավելացնեմ հերթական անգամ պարզվա, որ իրանք դատապաշտպանը ամեն ինչ անում է, որ ձգի գործը երկարացնի, քանի որ անցած նիստին մեծ պարզ է, որ իրանք ուզեցին ցուցմունք տան, նայել են ուրիշ բան են ասում։ Վաղը կարող է ուրիշ վկա բերեն, մի հատ էլ մի քանի վաղ հետո կարող է ես ինչ գիտեմ, մի հատ էլ մարշալ ճար են բերեն։ Որը որ գործի հետ վաբշե կապ չունի։ Այդ դատարանին հետո ուզող հետաքրքրող հարցերը մենք ես էլ եմ ներկայացել նիստերին, մենք Գենշտաբը օֆիցիալ ձևի պատասխանել է, որ դեպքում ինչ պիտի արվի, ոնց պիտի արվի։ Մեկ էլ ուզում եմ դատարանը իմանա, հիմա ինձի պարզ է, այդ վաղ, որ այդ պատերազմը ավարտվել էր, ես բողոքել էի, գործը քննության էր գնացել, հիմա արդեն ինձի պարզ է, ես այդ ծնողները սաղ գիտեմ, դատախազությունն եք, բոլոր դատարաններում էլ ինչքան մենք եղել ենք, ասել են։ Մեզ ինձի պարզ է, Գենշտաբի անունից ով խեն գալի ինձի տենում, յանում Գենշտաբի պետն է ասում, բանակի պատիվն է մի բողոքի, արդեն պարզ է, որ դուց էլ կապը գալի, ով էր Վերանյանին ուզում մեդալներ տալ, որպես լավ ծառայող, մենք բողոքում ենք, որ ինչի մարեք տալի, գովասանագրեր տալ, արդեն մեզի պարզ է խնդրում են դատարանը դու հաշվի առնում։ Դատարան, նախ ապացույցների ծավալը լրացնելու հետ կապված պայմանավորների դիտարկմանը։ Հունվարի 14-ին արդեն ասացի, որ երբ որ ապացույցների ծավալը լրացնում, այդ ժամանակ ես չէի կարող իմանալ, թե իմ միջնորդության ներման դատարանը մասնավորապես ինչ է։ Իսկ դատարանը 17 հունիսի 2026 թվականի իր արձանագրային որոշմամբ մասնավորապես այդ է։ Միևնույն ժամանակ դատարանը արձանագրում է, որ տարբեր ժամանակահատվածներում
այս կամ այն իրավիճակը կարգավորիչ ակտերը եղել է կամ չի եղել։ Դրա վկայությունը կամ բակայությունը առողջության տեսունի նախագահի համապատասխան արդյունքների արդյունքում ստացվել են համապատասխան հրամաններ։ Պատվաժան այսինքն բանոն այսօր հարցակնության հրավերելու իմ իշխանությունը ես չի կարող կանխատեսել այն ժամանակ որ կարող է։ Բացի այդ պատվաժանը, ես գիտում եմ որ դատարանը պետք է ինձ հնարավորություն ունենալի ներկայացնել իշխանությունից, եւ նոր որոշի իշխանությունից ինչքան հիմնավոր կամ ինչքան չի հիմնավոր։ Պատվաժանը խոսքը վերաբերում է բացառապես Միշնորհության բովանդակությունը ենթադրում է համապատասխան գաղտնիարանից որոշակի ձևակերպումներ բացառապես գաղտնի հրամանի մեկնաբանությունն է, որ փաստացի միշնորհություն ձեր ներկայացնեք, այո, որը հիմք կհանդիսանա պարոն Դավթյանի հարցակնության կանչելու եւ իմ միշնորհության բարձրացված հարցից պատասխանը ստանալու։ Այսինքն դրա քննարկումը ենթադրում է դրամապահության ռեժիմը։ Պատվաժանական հաշվի առնելով որ քննարկվելու ու մեկնաբանվելու բացառապես բառացի այդ հրաման։ Այդ միշնորհության բովանդակային քննության հետ կապված ռեժիմի անորոշության քննարկումը հասկանանք։ Բնականաբար, եթե միշնորհությունը դատարանը թույլատրում է քննարկել, ապա բարձր որ պետք է անցնենք դրամապահության, բայց ես գտնում եմ, որ միշնորհությունը ենթակա չի քննարկման, ավելին, եթե չեմ սխալվում, գեներալ լեյտենանտ Դավթյանը մասնագիտությամբ իրավաբան չէ, եւ որպես այդպեսին հաստատ իր կողմից ստորագրված հրամանը այնպես չէ, որ ինքն է կազմել, եւ այդ մասով մեկնաբանություն տալու անհրաժեշտություն գտնում եմ չկա, քանի որ ամեն ինչ հստակ է, բարձր դատարանը որպես իրավաբան, դատավորը որպես իրավաբան պատվորն կարող է գնալ։ Ըստ այդմ բովանդակային առումով այսքանը գտնում եմ միշնորհությունը առհասարակ չպետք է թույլատրվի ներկայացնել։ Եկեք ամփոփենք ելի որ հասկացեք դերությունները Պատվաժան կապված պարոն Դավթյանի իրավաբան մասնագիտության կանչումները հարցի իրավաբանության հետ չի առնչվում, բացառապես զինվորական ռազմական գիտելիքների մասին։ Անդեն դատարան։ Իրոք այս արմեն սրսակը պրոմեկի պորոշումներ դատարանը գտնում է, որ վստահության ներկայացվող անձին հարցակցնելու վերաբերյալ միշնորհության բովանդակային հետազոտումը ենթադրում է պաշտպանի կողմից գաղտնի հրամանի որոշակի բովանդակության բարձրացում, դրականության մեկնաբանումներ, ինչպես նաև այդ մակարդակներով կարգավորված բազմապատում հատկապես ինչու պետք է հարցակցնելու դատական նիստերի դարույթում գտնվող հանձնարարությունը, հետևաբար դատարանը գտնում է, որ այդ միշնորհության բովանդակային քննությունը կարող է իրականացնել դրամապահական նիստի շրջանակներում, հետևաբար դատության հարկերի գործընկեր, դատամիջոցը ինչպես նաև շրջանառության մասնակից չհանդիսացող անձին, դատարանը խնդրում է սպասել, նաև պարոն Դավթյան սպասեք, համապատասխան հետարման արդյունքում, եթե դերականի նիստը ստեղծվի